Քրիմի Սևաստոպոլ քաղաքում երրորդ սուք է հայտարարվել։ Կիրակի կեսօրին Ուկրաինական հրետակոծության հետևանքով զոհվածների հիշատակին մարդիկ ծաղիկներ են խոնարում, նաև խաղալիքներ բերում։ 4 զոհերից 2-ը երեխա են։ 27 երեխա էլ այս պահին բուժօգնություն է ստանում, 6-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Երեխաները տարբեր տարիքի են։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներին օգնություն ցույց տալու համար այլ հիվանդանոցներից մասնագետներ են եկել։ Ընդհանուր առմամբ հոսպիտալացվել է 151 քաղաքացի։ Ամենատուրիստաշատ Ուչկու և Կալողափը, հարևան անտառները մոխրացել են։ Մենք առողջարանում հանգստանում էինք, երբ լսվեց առաջին պայթյունի ձայնը, հետո երկրորդինը, երրորդինը, հետո ամեն ինչ պատվեց ծխով, մարդիկ բղավում էին, մինչև հիմա նրանց ճիչերը ականջներումս են։ Առողջարանի հետևում անտառ կա, անտառից մի այնպիսի բոց էր դուրս գալիս, երբ տեսանք, որ հրշեջ մեքենաները ուշանում են, մենք դույլերով ու շշերով իջանք կրակը մարելու։ Ասացին, որ ծովափին բազմաթիվ վիրավորներ կան, ես շտապ օգնության բժիշկ եմ, վազեցի ծովափ օգնելու վիրավորներին, բայց նրանց արդեն տեղափոխում էին մեքենաներով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տվյալով Ուկրաինական բանակը Սևաստոպոլի վրա է հարձակվել Միացյալ Նահանգների մատակարարած ատակ սրտիրներով կահավորված կասետային մարտակղխիկներով։ Ըստ գերատեսչության, ռուսական հակաօդային պաշտպանության հերթապահ ուժերը խոցել են 4 ատակ սրտիր։ Մոսկվան տեղի ունեցածն անվանում է ահաբեկչություն, բարբարոսական հարձակում Ղրիմի բնակիչների, զբոսաշրջիկների դեմ, որի պատասխանատուն ըստ Կրեմլի ոչ միայն Կիևի ռեժիմն է, այլև Վաշինգտոնը։ Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի պնդմամբ նահանգներն է կանգնած այս ամենի հետևում։ Մենք պարզ տեսնում ենք, ով է կանգնած սրա հետևում։ Դեռ անցած շաբաթ է նախագահն ասել, թե ովքեր են ուղում տեխնոլոգիապես այդ բարդ հրթիռները ռուսական թիրախներին, ովքեր են պլանավորում այդ հարձակումները։ Հարցրեք Վաշինգտոնում, Եվրոպայում իմ գործընկերներին, մամուլի խոսնակներին, ինչու է իրենց կառավարությունը սպանում ռուս երեխաներին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը Telegram ալիքում գրել է. Ղրիմում խաղաղ կյանք չպետք է լինի։ Այնտեղ չպետք է լինեն լողափեր, զբոսաշրջային գոտիներ, խաղաղ կյանքի այլ կեղծ նշաններ։ Լիլիթ Գասպարյան, 100